նախասիրությունների մասին։ Ես ունեմ երկու նախասիրություն՝ զբաղվել ծրագրավորմամբ և հավաքել Ռուբիկ կուբիկ։ Ես Ռուբիկ կուբիկ հավաքում եմ շատ լավ, կարող եմ հավաքել Ռուբիկ կուբիկ մինչև 10-ի 10-ի վրա և կարող եմ հավաքել էլ Megaminx 5-ը 5-ի վրա։ Ես ծրագրավորումից էլ եմ շատ լավ, ամեն անգամ ես գիտեմ ծրագրավորման լեզուներից JavaScript-ը, մշակման լեզուներից HTML-ը և զարդարման լեզուներից CSS-ը։ Ամեն անգամ, երբ որ մենք պատրաստում ենք նախագծեր, որ մենք ենք ստեղծում, ես միշտ օգտագործում եմ այն ինչ-որ ծրագիր, որ ես եմ ստեղծել, և այդ ծրագիրը լինում է այն նախագծի մի մաս։ Ինձ համար շատ կարևոր են նախասիրությունները, քանի որ առանց նախասիրությունը ինձ օգնում է սովորել և նենց անում, որ ես չձանձրանամ։ Այն ժամանակ, երբ որ ես քիչ ունեի նախասիրություն, ես միշտ շատ ձանձրանում էի։ Գիրք կարդալուց ես օրը կարդում եմ մոտ կես ժամ, բայց իմ նախասիրություններով, ով ծրագրավորումով և Ռուբիկով հավաքելով ես մոտ զբաղվում եմ 4 ժամ։ Իմ ամենավախ Ռուբիկ կուբիկներից է Megaminx-ը, Megaminx 5-ը 5-ի վրա։ Եթե դուք չգիտեք ինչ է Megaminx-ը, Megaminx-ը նման է Ռուբիկ կուբիկին, բայց ունի 12 կողմ և կողմը ոչ թե Ռուբիկ կուբիկի պես քառակուսի է, այլ հնգանկյուն է։ Դե ինչ, ցտեսություն։